Հարցը սա է DTV-ի հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Քարոբաճարի բնակիչ քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քանանյան։ Բարև ձեզ։ Բոլորին վերջերս տեղի ունեցավ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների տեսակոնֆերանսը, որից հետո հայտարարությամբ հանդես եկան ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները, և այդ հայտարարությունից հետո Ադրբեջանի նախագահը, դատելով նրա հայտարարություններից, կարծես թե նյարդայնացել է կամ զայրացել է, նա Մինսկի խմբին մեղադրեց պասիվության համար, Ալիևն ասաց, որ այս տեսակոնֆերանսներից օգուտ չկա, դրանք զուտ Մինսկի խմբի գործունեության իմիտացիա են, և եթե բանակցություններն առարկայական չլինեն, Ադրբեջանը դրանց չի մասնակցի։ Ինչպես կմեկնաբանեք, սա ինչ է նշանակում։ Սա սովորական ադրբեջանական ռետորաբանության ավանդույթի բնականոն շարունակությունն է։ Առհասարակ բոլորս պետք է շատ քաջ գիտակցենք, ելնելով քաղաքական իրապաշտությունից, որ Մինսկի բանակցային գործընթացը ի սկզբանե գերազանցապես սպասարկում էր ոչ թե հակամարտության կարգավորման բուն նպատակը, որը դատելով կողմերի արմատական շահերի հակասությունից պարզապես խաղաղ ճանապարհով լուծման ենթակայքում, սա կարող են որպես անկախ փորձագետ ամենայն պատասխանատվությամբ հայտարարել, այն պարզապես պատարկում էր շատ ավելի պարզ և նպատակ նպաստել չվերծտելու ռազմական գործողություններին, այսինքն հեռացնել ռազմական հեռանկարը, վերապահելով խմբի կարգավորումը ավելի հեռավոր ու թերևս մի փոքր ավելի բարենպաստ ժամանակներին։ Բնականաբար Ադրբեջանը համաձայն չէ այդպիսի օրակարգի հետ, Ադրբեջանը համարում է իրեն պատված պետություն, համարում է պետություն, որի տարածքային ամբողջականությունը խախտվել է, և բնականաբար Ադրբեջանը ձգտում է ամեն կերպ շահարկել իրավիճակը և քայլեր ձեռնարկել հակամարտությունը իր սցենարով լուծելու համար, և այդ սցենարը Ադրբեջանի պարագայում բացառապես ռազմական է։ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ հնարավոր է հատկապես այսքան տարի անց Հայաստանին պարտադրել տարածքային զիջումներ, Հայաստանում վաղուց խնդիրը քննարկման ենթակա չէ ըստ էության, որովհետև համարյա բոլորի համար միանգամայն պարզ է դարձել, որ անգամ ամենափոքր և հատվածական տարածքային զիջումները անմիջապես խորտակելու են մեր առանց այդ էլ ոչ շատ կայացած և ամրակուր պաշտպանական համակարգը, և մի անգամից անգեցնելու են մեզ համար շատ ավելի ոչ նպաստավոր դիրքերի ռազմական գործողությունների վերսկսման։ Հետևաբար մեր պարագայում իրավիճակը պետք է տանել բանակցային գործընթացին, հաղորդելով ընդամենը կրկնում են մեկ վերջնական նպատակ, ցույց տալ, որ մենք պատրաստ ենք բանակցություններին և հեռացնել ռազմական հեռանկարը, որտեղ դա հնարավոր է, իսկ Ադրբեջանի նախագահի հայտարարություններին վերաբերվել փիլիսոփայական։ Մեկ հստակեցում այնուամենայնիվ փորձենք անել, հա, դուք մեկ նշում եք, որ սա ադրբեջանական սովորական հռետորաբանությունն է, մյուսը նշում եք, որ Ադրբեջանը ցանկանում է հակամարտության կարգավորումը տանել իրենց ձեռնտու ռազմական ճանապարհով։ Հայտարարություններում համանախագահները ընդգծել էին, որ հակամարտություն ռազմական լուծում չունի, և Ալիևը հակադարձում է, թե իսկով ասաց, որ չունի, իսկով է ասել, որ չենք կարող դիմել ռազմական գործողությունների։ Ուզում եմ հստակեցնենք, սրա տակ ինչ կա, իսկապես սա հերթական հոխորդանք է, հռետորաբանություն, թե իրական սպառնալիք։ Նայեցեք, որպեսզի այդ հարցին մենք կարողանայինք տալ սպարիչ պատասխան, մենք պետք է կարողանայինք ադրբեջանական քաղաքականությունը և Ադրբեջանում քաղաքական որոշումներ ընդունող անձանց դիտարկել որպես ադեկվատ անձանց։ Ադրբեջանը միապետություն է, Ադրբեջանում ամեն ինչ վճռում է Ալիևը իր նեղ ընտանեկան և այլ մտերիմ շրջանակի հետ, և մենք չենք կարող միանգամ վստահել, որ նրանց որոշումները ունենալու են միշտ և բացառապես առարկայական հիմնավորումներ։ Կարող է մի օր Ալիևը արձանա այդ սուբյեկտիվ համոզմամբ, որ եկել է այն օրը և նա ի վիճակի է գոնե որոշակի ռազմական հաջողություններ արձանագրել Արցախում, դրա համար մի կողմից հայոց պետությունը, հայությունն առհասարակ, պետք է ամեն վայրկյան, ամեն րոպե պատրաստ լինել դիմագրավելու ռազմական հեռանկարը, մյուս կողմից հրետորաբանությունը սովորաբար
դատարկաբանությունը եւ ես ներկապային դեր չեմ կարծում, որ արկա է մեծ քիմքեր ադրբեջանի ռազմական ագրեսիան այս պահին բացելու, բայց դա չի նշանակում, որ մենք ամեն վարկյան կկրկնենք պետք չպետք է միանգամայն պատրաստ լինենք այդ հերանկարը դիմագրավելու արդյունքում. Իհարկե մտահոգի հանգամանքներ կան, մի կողմից հնարավորացի ծառայությունը հարվածել է ոչ ադրբեջանին, այլև հայաստանին, մենք ավելալ տնտեսական խնդիրներ ունենք, եւ այդ խնդիրները խորանալու ուղում են արձանագրելու մոտակա ամիսներին, դա շատ բնական եւ անկուտապելի իրավիճակ է, ամբողջ աշխարհում այդպես լինելու, ադրբեջանում նույնպես տնտեսական հուզմունքներ լինելու, եւ մենք չենք կարող դատարել, որ բնակության ուշադրությունը հակակառավարական տրամադրություններից շեղելու համար Ալիևը թերևս կհանդգնի հերթական գործողություններ, անգամ սահմանափակ գործողություններ կատարել ադրբեջանական հասարակության ուշադրությունը ներքին խնդիրներից շեղելու նպատակով։ Հարցազրույցում Ալիևը խոսում է նաև այն մասին, որ համանախագահները չեն քննադատել Հայաստանի վարչապետին, որը փորձում է կամ ջանքեր է ներդնում բանակցային գործընթացը փոխելու ուղղությամբ, նու հավանաբար նկատի է առնվում Արցախը բանակցային սեղան վերադարձնելու ջանքերը։ Ձեր կարծիքով Հայաստանի վարչապետը լեգիտիմ պահանջ է առաջ մղում։ Ես շատ տարբեր մոտեցում ունեմ Արցախի բանակցային մասնակցության նկատմամբ։ Ես Արցախի մասնակցությունը բանակցություններին համարում եմ ինքնին աննպատակ եւ հայկական կողմի համար բազմաթիվ մատահրավերներ հարուցող։ Ամեն դեպքում ավելի շուտ Ալիևի դժգոհությունը ոչ թե արցախյան մասնակցության լիարժեք վերականգնման պատճառով է, վերականգնումը ապահովելու կամ պահանջների շուրջ է, այլ Ադրբեջանում առավել քան մինչ այդ համոզվել են, որ հայաստանյան որևէ իշխանություն, որ հատկապես նոր ավելի մեծ օրինավորություն եւ բնակչության աջակցություն վայելող կառավարությունը ինքնապաշտպան չի լինելու եւ չի կատարելու Ադրբեջանի ակնկալելի տարածքային զիջումները, եւ տեսնելով, որ հնարավոր չի լինելու բանակցային ճանապարհով ի վերջո ներդնել Հայաստանին եւ կատարել տարածքային զիջումներ, Ալիևը դժգոհություն է հայտնում, եւ ապա բնական է, Մինսկին միշտ էլ մեղադրվել է հրավորականության մեջ այդ իրավիճակում, երբ հայաստանյան հեղափոխությունից հետո այնուամենայնիվ երկրում եւ մասնավորապես բանակում եւ մարտահրավերության մակարդակը եւ բանակաշինական գործընթացները բոլորովին նոր թափ եւ դրական որակ եւ միտումներ են առել եւ արձանագրել, Ադրբեջանը ավելի եւ ավելի մտահոգ է լինում, եւ դա պատճառ է դառնում ջղաձիկ հայտարարությունների ավելի մեծ հաջողականությանը, քան նախկինում։ Իսկ Արցախի բանակցային մասնակցության վերաբերյալ ես կրկնում եմ, սա ես համարում եմ կատարելապես աննպատակ, որովհետեւ ողջ միջազգային համայնության համար հակամարտությունը ունի երկու իրական կողմ, որը Հայաստանն ու Ադրբեջանն է, երկու հայկական պետությունների թատրոնը ոչ մեկին չի համոզել, եւ առավել եւս հետայցու որևէ մեկին չի համոզելու, եւ մենք պետք է ճիմանանք, որ որոք կարոշտության կլիշեներ գործել են նաեւ Հայաստանում։ Օրինակ, մեզ սովորաբար մատուցվել է, որ սկզբնական փուլում Արցախը լիարժեք բանակցային կողմ էր, փաստաթղթերի մանրամասն ուսումնասիրությունը ցույց է տալիս ակնբախորեն, որ այդպես չի եղել, նախ արցախյան պատվիրակության կարգավիճակը լիարժեք բանակցային կողմի կարգավիճակ ունեցել, եւ Արցախի ներկայացուցիչների դիմաց ադրբեջանական պատվիրակության կազմում միշտ նստել են այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչները, եւ եթե մենք ցանկանանք շատ գնանք վերականգնել Արցախի բանակցային մասնակցությունը, ապա հին տարբերակով Արցախի ներկայացուցիչների դիմաց նստելու են Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչները, բանակցային գործընթացը տարածքային խնդրի ցեղասպանության հետևանքների վերացման հարթությունից փոխադրվելու է, ուրեմն միջհամայնքային
բախումների կարգավորման մի փուլ, եւ այստեղ մենք երես մեկ շատ կարևոր բան պետք է հիշենք, որ Արտաքի ադրբեջանական համայնք կոչված է ներկայանում միայն նախկին Լավար մարզի, այսինքն Սիսիանի, Խոջալուի, Կրկժանի ադրբեջանցիներին, պատրաստ լինելով ակումա կամ Ղրելյայում բանակցությունների սեղանին մեր դիմաց տեսնել ադրբեջանական համայնքների ներկայացուցիչներին, առհասարակ մեզ զրկում է ազատագրված ընտանիքների հայապատկանությունը և հայաստանապատկանությունը համրափնդելու հնարավորությունը, և նույն դա շատ աննպատակ գործընթաց է, և ես ուզում եմ, որ այստեղ նույնպես ադրբեջանի հայտնի ապակառուցողական կեցված հրապարակ ի վերջո հետելու է Արցախի բանակցային ներկայացվածության հարցի գործնական լուծմանը, որը կրկնում եմ, շատ ավելի լուրջ խութեր ունի մեզ համար, խնդիրներ կարող է հարուցել մեզ համար, մենք պետք է առհասարակ քիչ-քիչ կամ արդեն արագ հրաժարվենք երկու հայկական պետությունների անհետև պատրոնի բեմադրումից, որը ոչ միայն մեզ որևէ քրական առավելություն չի տալիս բանակցային գործընթացում, այլ համառորեն թուլացնում ու համակարգազերծում է ստացած մեր պահանջների և իրական դիրքորոշումների արդյունավետությունը։ Շատ անսովոր բանակցություն, բայց սա ակնհայտորեն այսպես է, ես համոզված եմ, որ մոտակա տարիներին անկապ իներցիոն մեծակարգային պատողությունից իզերսով մենք ենք դրանել հանգելու են առատկային վեճից վախ։ Ադրբեջանի արտգործնախարարությունում տեղի ունեցած վերջին զարգացումների մասին ինչ գիտեք։ Հայտնի է, որ Ադրբեջանի անվտանգության ծառայությունները, հատուկ ծառայությունները որոշակի տեղեկությունների հիման վրա գործողություններ են իրականացրել արտգործնախարարությունում, այդ գործողությունների արդյունքում կան ձերբակալվածներ, վարչությունների պետեր, ծառայությունների ղեկավարներ, հյուպատոսական եւ այլն եւ այլն։ Եվ մամուլում էլ շրջանառվում են տարբեր կոռուպցիոն սխեմաներում, արտգործ նախարարի անունը շրջանառվում է եւ այլն։ Ինչ է կատարվում այնտեղ, արդյոք արտգործ նախարարի, որ ինչքան ես հիշում եմ, ավելի քան 1.5 տասնամյակ ղեկավարում է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչությունը, նրա պաշտոնավարումը մոտ է ավարտին։ Բնականաբար այս իրավիճակում հերթական անգամ Իլհամ Ալիևին Քավուսին Մոխազե անհրաժեշտ, արտգործ նախարարը Մամեդիարովը գործել է, ինչպես դուք ճիշտ նշեցիք, երկար տարիներ դիմացում ունենալով Սերժ Մկրտչյանի կառավարությունը, և նա իր հրետորաբանությամբ, իր քայլերով պատրաստ չէր Հայաստանի կողմից բանակցային փոփոխության գոնե որոշակի փոփոխությանը, հեղափոխությունը որքան էլ մենք գողին ենք ծավալներից, այն ամենայն որոշակի դրական փոփոխություններ է բերել նաև մեր բանակցային դիրքորոշումներում, գոնե մեր դիրքորոշումը բարձրաձայնելու ավելի համարձակ տոնայնության իմաստով, և նախ և առաջ Ալիևին Քավուսյան Մեխազե անհրաժեշտ և Մամեդիարովը որպես երկար պաշտոնավարած պաշտոնյա շատ հարմար թեկնածուն է Քավուսյան Մեխազեից մեկը լինելու, հիշեցնեմ, որ համանման Քավուսյան նոխապ կարող է դառնալ նաև պաշտպանության նախարարը, հետևաբար դրանք ավելիս ներքին լսարանի համար կատարվող գործողություններն են, որոնք պետք է դիտարկվեն Ադրբեջանում Ալիևյան միապետության պահպանման միտված ջանքերի համատեքստում։ Լավ, իսկ Արցախի նոր իշխանությունների, նոր նախագահի, նոր պաշտոնյաների մասին ինչ կասեք, այս ընթացքում նրանց կատարած աշխատանքի մասին ինչ կասեք, ինչքան էլ որ դուք համարեք երկու պետությունների գոյությունը թատրոն եւ այլն։ Նայեցեք, եթե կարող եմ քննարկել արտաքին տեղական իշխանությունների գործունեությունը որպես տեղական կառավարիչների, այստեղ ես որևէ քննություն չեմ տեսնում, բնականաբար ես որպես անհատ, որպես արտաքաղաքական հանրապետության քննություն ճանաչել տեղական իշխանությունների արդյունքները, որովհետեւ դրանց նախորդել է երկրորդ բնակչությանը համակարգ կաշարելու, ահաբեկելու հայտնի գործընթացը, և այդպիսի պայմաններում
Սակերտավոր նախագահ ընտրված Արայիկ Հարությունյանը ինձ համար անգամ որպես տեղական կառավարիչ օրինավոր բանդ չէ, եւ նրա որևէ հրաման կամ հրահանգ պատրաստ չեմ կատարել եւ նրան առհասարակ առոչինչ չեմ դիտում եւ պատրաստվում կարանտինի ավարտից հետո մի շարք այլ շրջանակների հետ հստակ քայլեր ձեռնարկել նրան իշխանագրելու եւ տնտեսական եւ այլ կարգի հակապետական գործությունների համար պատասխանատվության կարգերի համար։ Եթե զուտ որ քաղաքագիտաբար փորձենք վերլուծել նրա գործունեությունը, ապա նա շատ որպես գործարար, իր էությամբ ոչ թե պետական գործիչ է, այլ Սերժյան անցումային Սերժյանի դրական քրեական գործարար է, նա փորձում է հնարավորինս շրջանակների գնել, իշխանության հետ միջոցներ, առանց այդ էլ ապտակում ահռելի ավալ ունեցող բյուջետային հաստիկ ծրագրավորելու ճանապարհով փոխացնել նորանոր շրջանակներին, դրան լավագույնս կարող են ականատես լինել ընդհանուր խորհրդի պարագայում, երբ սկզբնական շրջանում ագուրտ տալու համար Բաբայանի իշխանատեսության նկրտումների նա քանի հոգուց բաղկացած անվտանգության խորհրդի ձևական անձնակազմը մեծացրել է մինչև մի քանի տասնյակի հասնող, առհասարակ Արցախում շատ մեծ խնդիր են ունեցել, որտեղ Արցախը համարյա բյուջետային բյուջետային ասեղի վրա նստած, եւ դա ցույց է տալիս անկախ քաղաքացիական հասարակության ձևավորմանը, մարդկանց էապես շատ ավելի կախյալ է դարձնում տվյալ պահի իշխանությունին, բացառում է ներքին քաղաքական, հասարակական, քաղաքացիական առողջացման գործընթացներ, եւ այդ մասով այսպես ընդգրկում է հնարավորինս շատ որոշակի պաշտոններում տեղավորելով լրացնել ինտերնակից դարձնել, եւ գերազանցապես շատ էժանագին պոպուլիստական բնույթի քայլեր են կատարվում, դրան զուգահեռ հանցավոր կերպով օգնելով առաջին հանգամանքից խախտելով ինձ այդ բոլոր անհանգստավոր պատճառներից, տարածքի համապարփակ զարգացումը քայլելով ունի փոքր հետաշինությունը, տեղի է ունենում էներգո համակարգի զարգացման տեղ օջերի ներքո Արցախյան բնության կայտարակ և լիակատում։ Ձեր հացադուլը կարծեմ, թե այդ խնդրով էր պայմանավորված։ Իմ հացադուլը կոնկրետ, եթե դա վերաբերում էր Քարվաճարի շրջանում անվերահսկելի փոքր հեկաշինությունը անգնեցնելու նպատակում էր հացադուլը, կրտնում եմ, եթե համավարակը չտարածվեր և նրանք հնարավորություն չէին ունենա ունենային կարանտինի անվան ներքո շրջափակել Արցախի երկու ամսով շրջափակել Քարմուտերը, նրանք չէին կարողանում մետապորինի տնտեսվարական գործընթացները վերցնել, բայց սկզբնականում կարանտինը շատ մեծ ծառայություն էր մատուցել հարավարևելյան, որովհետև ես կարող եմ բավական մեծ հավանականությամբ ասել, որ եթե կարանտինը լինի, այդ ընտրական զարգացումները հնարավոր կլիներ վերջո մի քանի հաբատին ընդունել անգամ նրա նախագահական երթունակալությունը։ Այսօր նա քարտ բլանշ է ստացել մոտավորապես 9 ամսով հետարով, ես չեմ կարող այդ կառավարությանը հաջողություն մաղթել, բայց ես հույս ունեմ, որ այդ կառավարության մոտ կազմած ամբինք, որ առավել հնարավոր հակապետական և հակազգային գործողությունների չեն դիմելու, զուտ ողջամտությունից ելնել։ Հայաստանյան ներքաղաքական զարգացումներին հետևում եք։ Ես Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, մենք բոլորս Հայաստանի Հանրապետությանը ընդհանուր հարում ունենք հայաստանի, դրա համար բնականաբար հետևում ենք որպես մեր երկրի, մեր հասարակության ճակատագիրը վճռող գործողություններին համարելով մեզ նրանց մասը, իհարկե հետևում ենք, ճիշտ է, այս շրջանում
Երազանքապես փորձում եմ գիտությամբ զբաղվել, բայց հետևում եմ եւ կրկնում եմ, որ թագուսը վաղուց այդ արկա մեկնաբանման դարձել է չարիկ, որ անհրաժեշտ էին արմատական քայլեր, հեղափոխությունը նոր կառավարությանը ընդունել է ահռելի աներևակայելի հնարավորություն եւ օրինավորություն լուծելու դատական համակարգի խնդիրը, լուծելու սահմանադրական փոփոխությունների խնդիրը, մասնավորապես ընդունելու կուսակցությունների մասին օրենք եւ դուրս մղելու օլիգարխիկ դաշտ առհասարակությունից ընդգրկած, ցավոք շատ քիչ բան ապել, արվել է, արվել է անհետևողական օրը։ Ամեն դեպքում ես մաղթում եմ, որ նրանք լինեն ավելի հետևողական, այո, սահմանադրական դատարանի եղած կազմը պետք է միանգամայն ծրվեր, այո, դատական համակարգը պետք է ենթարկվեր փոստագույն ռեյտինգի։ Շարունակում եմ ներկա կառավարությանը մաղթել, ես չափազանցում եմ, որ նրանք կարողանան այդքանը գոնե 2-3 տարի ուշացմամբ կատարածել, բայց անկեղծ ասած մեծ ուժեր չունեմ, որ դա իրականություն դառնա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ԷԴԻԹ-ի հարցազրույցն էր, ես զրուցում էի Քարավաճարի բնակիչ քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի հետ, հետևեք մեզ անդելի եմ կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, առողջ եղեք, կհանդիպենք։